Եռաչափ օբյեկտների մատերիալների խորության քարտեզը ներկայացնելու համար մենք արդեն ասացինք, որ օգտագործվում են bump map-եր, այսինքն խորության քարտեզներ։ Այդ խորության քարտեզները, եթե մենք ունենք օրինակ նկար, մենք կարող ենք ստեղծել օգտվելով ֆիլտրներից generate bump map հրամանով, որը կբացի մեզ մի վահանակ, և այդ վահանակի օգնությամբ մենք հնարավորություն կունենանք ստեղծենք խորության քարտեզներ։ Ընտրեք այստեղից խորանարդը։ Դուք տեսնում եք, որ մեր նկարը դառավ սև ու սպիտակ, այսինքն grayscale։ Եվ եթե մենք հիմա փոփոխենք այս արժեքները, մենք կարող ենք ավելի լավ տեսնենք մեր նկարի դետալները և ստեղծենք ավելի լավ քարտեզներ, ինչպես նաև scale անենք այդ չափերը։ Այս վահանակը, որը generate bump map-ի վահանակն է, օգտագործում է տարբեր կարգավորումներ, որոնց հետ մենք արդեն ծանոթ ենք, և այստեղ կան նաև օրինակ ուղի քարտեզների օֆսետները, որը մենք կարող ենք կիրառել։ Բացի դրանից, խորության քարտեզներ մենք կարող ենք ստեղծել նորմալ մափերից։ Նորմալ մափեր, երբ որ մենք ստեղծում ենք, դուք տեսնում եք, որ մեր մոտ ստեղծվում են RGB գույներից խորության քարտեզներ, որոնց ծամեն մեկը ունի նորմալ, այսինքն վեկտոր, որը ուղղված է նրան ուղղահայաց, և այդ վեկտորների սկալյար մեծությունները ցույց են տալիս մեզ ամեն մի պիքսելի ստեղծման RGB գույների քանակը, որը թույլ է տալիս մեզ ստեղծել խորության քարտեզ։ Այս general normal map վահանակը նույնպես ունի նույն կարգավորումները, ինչ որ bump map-ը, և այստեղից մենք կարող ենք scale անենք դետալները կամ փոփոխենք սպիտակ և սև պիքսելների քանակը, և եթե մենք այժմ սեղմենք OK, դուք կտեսնեք, որ մեր մոտ կստեղծվի խորության քարտեզ, որը մենք կարող ենք ստեղծել 3D մատերիալների խորությունը ներկայացնելու համար։ Այժմ եկեք վերադառնանք մեր սկզբնական նկարին և ստեղծենք խորանարդ։ Այս խորանարդի համար, եթե մենք ընտրենք cube մատերիալը, դուք տեսնում եք, որ մեր diffuse map-ը իրենից ներկայացնում է մեր սկզբնական նկարը, որը օգտագործում է այս խորանարդը մատերիալով պարփակելու համար, այսինքն բոլոր կողմերից օգտագործում է այդ դիֆուզ քարտեզը։ Մենք արդեն գիտենք, որ bump map-երը կարելի է օգտագործել այստեղից, իսկ մատերիալների ներքևում մենք ունենք normal map-երի կարգավորումներ, որտեղից մենք կարող ենք ստեղծել նոր տեքստուրա, բացենք որևէ մի նոր ֆայլ, կարող ենք load անել որևէ մի տեքստուրա, կարող ենք replace անենք տեքստուրան մեկ ուրիշ նկարով, և կարող ենք remove անենք։ Բացի դրանից, այստեղ մենք, եթե load ենք անում որևէ մի տեքստուրա, մենք կարող ենք բացել UV քարտեզը, նրա տեքստուրայի հատկությունները, և փոփոխենք նրա չափերը։ Մենք նաև կարող ենք ստեղծել նորմալ քարտեզներ մեր default-ի BL-ից, որը արդեն դուք գիտեք, մեր շրջապատի այս նկարով պայմանավորված քարտեզն է, այսինքն նկարը
որը պայմանավորում է մեր լույսերը, մեր միջավայրում, և այստեղ մենք կարող ենք նաև օգտագործել մեր default material-ը. Եթե մենք բացենք այս կարգավորումները, մենք այստեղ նաև կգտնենք generate normal from diffuse. Այժմ Photoshop-ը կվերացնի այդ մեր օգտագործած տեքստուրան և նորից մեզ համար կբացի այս generate normal map վանակը, որը դուք արդեն ծանոթ եք մեր ֆիլտրներից։ Այս վանակի օգնությամբ, եթե մենք հիմա այստեղ աշխատենք, մենք կարող ենք դետալները սարքել ըստ մեր ցանկության, օգտագործենք այն արդեն մեր խորանարդում որպես օրության քարտեզ։ Դուք տեսնում եք, թե ինչ որակ է տալիս այս normal map-ը համատած bump map-ին։ Վերջնական պատկերը ստանալու համար մենք կարող ենք render անենք նրա մի մասը, որպեսզի ստանանք վերջնական պատկերը։ Այս normal map-երը, քանի որ ստեղծվում են RGB գույներից, նրանց խորության քարտեզների որակը լինում է ավելի լավ, և բացի դրանից մեշերի քանակն է լինում քիչ, այսինքն պոլիգոնների, որից ստեղծվում են այդ խորությունները։ Հիմնականում normal map-երը օգտագործում են խաղային եռաչափ միջավայրում, քանի որ այդ տեքստուրաները պարունակում են ավելի քիչ ինֆորմացիա, քան ստե bump map-երը, որոնք ստեղծում են սև և սպիտակ պիքսելների հարաբերություններից, և ֆայլերի չափերը լինում են ավելի փոքր, որը ձեռք է տալիս խաղերում նրանց օգտագործելու համար։ Այժմ դուք տեսնում եք մեր վերջնական ռենդերը, այսինքն մի մասը նրա որակը, որը ավելի ձեռնտու է, քան bump map-ով խորության քարտեզներ ստեղծելու համար։